Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ռեբեկա ջան, արդեն ուշքս գնաց, նորից պիտի կռվեք մի ստի համար, որի հետևում և միտքը և ամեն ինչը քեզ համար ա։ Արսեն, շորերդ փոխեիր և մի խալաթ հագիր, որ քեզ սազի», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Սարոյանի նման մարդիկ քիչ են, երկար տարիների կյանք ունենաս։ Ռեբեկան ու Արամը շատ լավն են։ Ոնց տապալվեց էդ տհաս Արսենի հանճարեղ պլանը, այսինքն՝ սցենարիստի մտքի թռիչքը, գրել է հեռուստադիտողներից մեկ ուրիշը։ Ռեբեկա ջան, ճիշտ ա, Վահեն մահացավ, շատ ափսոս, բայց դա չի նշանակում, որ դու չպետք ա ամուսնանաս։ Դու և Արամը շատ գեղեցիկ զույգ եք, լավ կլինի հարաբերությունները վերականգնեք ու ընկերություն անեք, շատ գեղեցիկ եք, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։